գերեզմանների անշարժությամբ և ոլորոսների երկով։ Պիտի հաղթել, որ գոյության իրավունքը չկորցնես, ազգերի պատմությունները կրկրեք և կհանդիպեք մի ճշմարտության։ Ժողովուրդները նախ և առաջ իրենց ամենաանտիր որդիների արյունով են սրբում իրենց երկիրը և ապա այդ սրբացած հողի վրա են բարձրացնում շենքերն իրենց անկախության։ Այո, նախ և առաջ հերոսների և նահատակների գերեզմանը տուն, ապա ազատ և երջանիկ հայրենիք, ասում էր Գարեգին Մեջտեհը։ Պատմության վճռորոշ պահերին են ծնվում նվիրյալները, ծնվում են ոգեղեն ուժից, ծնվում են, որ իրենց փայլուն հաղթանակներով սարթանեն հայ ժողովրդին օրագույն պատմությունը, որ դառան այդ պատմության կերտողները և թողնեն սերունդն իրենց կարճ վճռական պատգամը։ Սա Հայաստան է և վերջ։ Մեծարգո հայեր, ձեր ուշադրության ենք ներկայացնում Արցախյան ազատամարտի հերոս, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ Լեոնիդ Ազգադյանին նվիրված «Հողի գույնը» ֆիլմը, որից հետո կշարունակենք ենք միջոցառումը։ Հայաստանն է, իմ երկիրը, չափսերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկորցնեմ հանկարծ։ Ազգալդյան, Արցախյան ազատամարտի հրամանատար, Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչի առաջին աստիճանի շքանշանի ասպետ, ազնվագույն հայ, տաղանդավոր գիտնական ֆիզիկոս, փայլուն մտավորական, երկրի արժանավոր քաղաքացի, ասպետական հոգուտեր, անձնավորություն, մարդ, որի շնորհիվ հողը դարձավ հայրենիք։ 1988-ի համաժողովրդական ընդվզումը համախմբեց ողջ ժողովրդի ուժն ու երանդը, իմի բերեց բոլորի մտավոր ներուժը և ուղորդեց դեպի Արցախ։ Երևանում դեռևս խաղաղ ցույցեր էին ընթանում, բայց Լեոնիդ Ազգալդյանի քաղաքական հերատեսությունն ու դեպքերի հետագա ընթացքի կանխատեսելու բացառիկ ունակությունը հուշում էր, որ քաղաքական հակամարտությունը վերաճելու է լայնածավալ պատերազմը։ Եվ հարկ է ըստ ամենայնի պատրաստ դիմավորել են։ Եվ տաղանդավոր ֆիզիկոսը, լազերային տեխնիկայի հմուտ մասնագետը իր մի խումբ համախոհների հետ ձեռնամուխ եղավ սպառազինության հայթայթման ինքնաշեն զինատեսակների արտադրության գործում։ Լեոնիդը շատ էր աշխատում, շատ էր հետևում այդ զենքի արտադրությանը, ինքը շատ էր մասնակցում։ Ինքը հասկանում էր, որ ամենահեշտ այդպես ծանր զենք, որը մատչելի է ինքնաշեն որպես զենք, դա հրթիռներն են, և հիմնադրեց հրթիռների սարքելը Հայաստանում, որը հետագայում կարող էր դառնալ հրթիռների արտադրություն։
Միտինգների ժամանակ այդ Լեոնիդի գուշակությունը, որ միևնույն է պատերազմը կլինի, միևնույն է հողը կարելի է ազատագրել միայն արյան գնով, դա շատ կարևոր գաղափար էր, որը մեզ օգնեց հասնել այն ժամանակ, երբ որ ազերիները հարձակվեցին Հայաստանի վրա արդեն, մենք արդեն այդ բանին պատրաստ էինք եւ ունեինք գոնե որսորդական հրացան, գոնե ունեինք գաղափար պաշտպանվելու։ Ազար 1990 թվականի սկզբին Լեոնիդ Ազգալդյանը Աշոտ Նավասարդյանի առաջարկությամբ ստանձնեց անկախության բանակ ռազմական ջոկատի հրամանատարությունը։ Ջոկատի համալրումը կատարվում էր խստագույն ընտրությամբ։ Անդամակցել կարող էին միայն անսահման հայրենասեր, անձնվեր, ուժեղ ոգու և երկաթյա կամքի դեր, առաքինի ու կարգապահ մարդիկները։ Նման ընտրությունը ինքնանպատակ չէր։ Դրանով Ազգալդյանը ոչ միայն ջանում էր նվազագույնի հասցնել սեփական կորուստները, այլև ուներ հեռահար նպատակ ջոկատի հիմքի վրա սաղմնավորել հայոց ապագա կանոնավոր բանակի ստորաբաժանումներից մեկը, իր կուռ կառուցվածքով ու խստագույն կարգապահությամբ։ Կան ժողովուրդներ, որ ապրում են մեռնելու համար, բայց կան ժողովուրդներ, որ մեռնում են ապրելու համար։ Մենք բարեբախտաբար երկրորդ տեսակին ենք պատկանում, ասում էր Ազգալդյանը, բայց եւ չէր խրախուսում անտեղի ու անմիտ ինքնազոհաբերումը։ Երբ գալիս են կամավոր տղաները եւ ասում, որ եկել են զոհվելու հանուն Արցախի, նրանք ինձ պետք չէ, ինձ պետք են հանուն Արցախի կռվող և ապրող տղաներ։ Այս հողը այդքան սիրում էր այդ մարդը, այդքան սիրում էր, որ մի անգամ երգ էին լսում, այդ երգում ասում է, հողը արյունով է բահվում, իմացեք, Լեոնիդ այսեն ժպտաց, ազեզ աղեր ինչքան սխալ է, հողը սիրելով են բահում, այդ պիտի իմանան մարդիկ, եթե սերուն ես քո մեջ այդ հողի անտեպ, դա դառնում է բաշտամունք ժամանակի ընթացքին, դառնում է քաղաքապարախություն։ Ինքը միշտ մեկ հատ մենզ ու սաբագ ուներ իր անդը, օրը մի գիշերը, որ մենք միասին լինենք այն շտաբի սենյակը, ասում եմ, բա բարոն Լեոնիդ, ինչ ագաս բայսագին մեջ, որ մի շալակ դալիս ես և ասկան ձանրություն ունի, բացվում աս բայսագը և գլինե մեջը բոլոր այն ռազմական քիրքերը, որ իմա յուրաքանչյուր գունդի համար պարտավոր գրականությունն է,
Եվ ամեն գիշեր ամեն յուրաքանչյուր մեկը դալիս էր։ Այս քիրքը պիտի գարտաս վաղը միասին կխոսենք այս քիրքի մասին։ Ազգալդյանի համար առաջնահերթ խնդիրը մարդիկների ֆիզիկական, մարտական եւ որ առավել կարեւոր էր բարոյահոգեբանական պատրաստվածությունն էր։ Այդ նպատակով էլ Վարդենիսում ստեղծվեց մարտիկների ուսումնավարժական կենտրոն։ Եվ պատահական չէր, որ այն ստեղծվեց Վարդենիսում, քանզի Ազգալդյանի նվիրական գերազանքն էր ազատագրել Քարվաճարի տարածքը եւ մեկ ընդմիշտ փակել Մայր Հայաստանն ու Արցախը տարանջատող արհեստական ճղտվածքը։ Ազգալդյանը իր ռազմիկների անփոխարինելի ուսուցիչներ ու դաստիարակը թե ռազմագիտության եւ թե գաղափարական հարցերում։ Ես գեներալ չեմ, այլ կապրալ։ Շատ քրտինք զորավարժությունների ժամանակ քիչ արյուն ռազմադաշտում։ Այս սկզբունքով էր առաջնորդվում նա։ Մեկ տարի անց այդ ջոկատի հիման վրա Լեոնիդի անմիջական նախաձեռնությամբ ստեղծվեց ազատագրական բանակ ռազմական կազմավորում։ Ազգալդյանի համար Հայաստանը չէր սահմանափակվում սոսկ 29000 քառակուսի կիլոմետրով, որ նշագրված էր ներկայիս քաղաքական քարտեզի վրա։ Նրա համար Հայաստան էր ցանկացած տարածք, որը վաղնջական ժամանակներից ջերմացել էր հայի շնչով, որի յուրաքանչյուր թիս հողի վրա անջնջելի կնիք էր թողել հայ մարդու ստեղծարար միտքը։ Նրա հրամանատարությամբ գործող ջոկատները երկար ու հաղթական ուղի անցան, որ ձգվում էր Վարդենիսի սահմանամերձ գյուղերից մինչև Նոյեմբերյան ու Երաս, այնտեղից Կորնիձոր, Ապաշահումյան ու Մարտակերտ։ Մենք պետք է անցնենք այս ճանապարհներով, որովհետև սրանք են մեր ճանապարհները։ Սիրում էր կրկնել Ազգալդյանը, շարունակելով իր հաղթական երթը հայոց ճանապարհներով։ Ազատագրական բանակ ռազմական կազմավորումը հայտնվում է ճակատամարտի գծի այն հատվածներում, որտեղ վիճակն առանձնապես ծանր է։ Անջատվում էր ինչպես հրամանատարը իրան զորքերից, ինքը պուլտի հրամանատարը երբեք չի եղել է, որ 10 կիլոմետր ճակատից հետո ռասիայով մեկը գորա աջ մտեք, ցախ մտեք, եթե ինքը պետք է մի դեղը մտնել, ինքը կմտնեին իրան զինվորների հետ։ Սա մեկ։ Երկրորդ ուզում եմ ասել, որ այն ժամանակը, որ 27 քյուղը, որ Թուրքի ջնջման դակ եղել է Արցախի տարածքում, և ընտանուր ռամանադարությունը Արցախից անընդհատ խնդրում է և ռամանում է ազատագրական բանակ Լեոնիդ Ասկալդյան և Վլադիմիր Բալայանի գլխավորության, ռամանադարության,
Այս օպերացիա կամ այն օպերացիա մասնակցել, որովհետև բոլորը գալ դեյակ են եւ պետք է արխիվաները նայել այս ժամանակից, որ ազատագրական բանակ եղել է միշտ այն ցուսանիչը, այն ճապանիչը բոլոր զորքերի համար, ոնց որ պետք է լինել վաղը մեր բանակը։ Ամեն դեսագով, մարդու գնահատություն իմ դեսագով, դիսցիպլինա իմ դեսագով եւ հայ ոգի իմ դեսագով։ Դժվար է թվել այն բնակավայրերը, որոնց համար մարդն չել է նա, չճաշակելով պարտության դառնությունը։ Սրխավենդ, Մարաղա, Մանիքլու, Աղդաբան, Տող, Ծամձոր, Կարաչինար, Վերիշեն եւ բազում այլ բնակավայրեր։ Նրա համար այդ բոլորը Հայաստան են եւ վերջ։ Պաշտպանելով Մարտակերտը, նա պաշտպանում էր Երևանը եւ Կարսի Բերդը։ Ազատագրելով Մարաղան, նա մտովի ազատագրում էր Կարինն ու Վանը։ Քանզի Արցախյան ազատամարտը Լեոնիդ Ազգալդյանի համար մեր պատմական հայրենիքի գերյալ տարածքների ազատագրության սկիզբն էր միայն, այն նախադուրը, որից սկիզբ էր առնում դեպի Միացյալ Հայաստան տանող մայրուղին։ Բանակի սկզբունքում ընկած է ազգային վերականգնման, ազգային անկախության, ազգային իղձելի կատարման գործողությունները։ Մենք պատրաստ ենք ամեն տեսակի գործողությունների, ամեն տեսակի բոլոր տիրույթներում, բոլոր հայաբնակ եւ ոչ հայաբնակ հայի հողերում։ Ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձման դնել, ոչ մի տեսակի գաղափար չի կարող արդարացնի Շաումյան Գետաշեն Արցախի հանձնումը։ Լեոնիդ Ազգալդյանի եւ ազատագրական բանակի Արցախյան ճակատի հրամանատար Մարտակերտցի Վլադիմիր Բալայանի ռազմական համագործակցությունը թեժ կռիվների բովում թրծվելով վերածվել էր անշահախնդիր սրտակից ընկերության։ Նրանք հանդիպեցին Շահումյանում եւ այդ հանդիպումը բախտորոշ եղավ երկուսի համար էլ։ Ես ուզում եմ ընդգծեմ, այն ազգը, որը կկորցնի Ղարաբաղը, կտապալվի լրիվ, թուրքը կկորցնի, ուրեմն իրեն, հայը, ուրեմն հայը։ Համար այստեղ շատ կարևոր հարց են լուծվում, սա միայն մի փոքր կտոր հողի հարց չէ։ Հազար 992 թվականի հունիսի 6-ին Չայլուի պաշտպանության ժամանակ զոհվեց միջնադարյան ասպետի նման խիզախ ու վեհանձն Վլադիմիր Բալայանը։ Վլադիմիրի զոհվելու լուրն առնելուն պես Ազգալդյանն ասես մեկ օրվա ընթացքում ծերացավ։ Մարտիկներն առաջին անգամ արցունք տեսան հրամանատարի աչքերում։ Այն մակարդակը, որ ինքը ուներ, ունի
Կամ այդ մազարտակի մարդ ամեն ժողովում ծնում է երի իրեք շորտար մեկ։ Այդ պերկապահոս մենք հասկանանք և ամագը, որ ինքը դրել այս երկրի վրա, չթողնենք ոչ մի կաթի հետ պահանջի։ Դա է ամենակարևորը մեզ բոլորիս համար, որովհետև ինչ արել այս մարդը, դա ամեն մեկը չի կարա անի։ Նրով մեզ բոլորիս նա տրել է մարդարով դա տող, հասկանում եք, զինվորին մարդարով դա, նա զոհվել է, նա գնացել է դեպի ասպածներ, որտև ընդեղ իրա պահանջը կա, հավանաբար այդ է իմաստը։ Ուրեմն պետք է երգիր պահենք, որ նա չէ լինի նահատակ, նա զոհ է, ոչ նահատակ։ Այս մարդը ոչինչ չի ափսոսացել, ոչինչ, ոչ ընտանիք, ոչ առողջություն, ոչ միտք, ոչ էներգիա, ոչ ժամանակ, ոչ մի բան չի ափսոսացել ձեզ համար, այս հորի համար։ Մարտական ընկերոջը հուղարկավորելուց հետո նա երկար կանգնեց հողաթմբի մոտ, ասաց. «Մեկ է, ես շուտով գնալու եմ երկնքում հանդիպեմ Վլադիմիրին»։ Ապադառնալով իր զինվորներին դիմեց. «Գիտեմ, դժվար է, սակայն փորձության ժամին չզլանաք, կանչեք Վլադիմիրին և նա կհասնի օգնության»։ Վլադիմիրը եղել է իմնադիր քարը Արցախում, Մարդակերտի Մեջոգադը, և ինչքան ռազմական գործողություն եղել է այն ժամանակի շրջանը, զոհերը շատ քիչ եղել են Մեջոգադի մեջ և աջողությունը շատ, ի շնորհիվ Լեոնիդը և Վլադիմիրի։ Վլադիմիրը ջոկատի 6-րդ զոհն էր, 7-րդը ընդամենը 12 օր անց եղավ ինքը Լեոնիդ Ազգալդյանը։ Նա ընկավ թշնամու դավադիր գնդակից Մարտակերտի մատույցներում Տոնաշենի մոտակա բարձունքի վրա։ Իր մահով անգամ Լեոնիդը հավատարիմ մնաց իր պատգամին։ Նա ասում էր, մարդիկը պետք է զոհվի այնպես, որ նրա մահն անգամ ծառայի հայրենիքին։
Եթե գան ու ձեզ ասեն, որ ես զոհվել եմ, չհավատակ։ Ես Ստամբուլի պատերի տակ եմ ընկնելու։ Թե Լեոնիդը, թե Վլադիմիրը իրենց գենտանության օրոք արդեն արցան էին, իրենց գենտանության օրոք միթոլոգիկ անձնավորություն էին, հասկանում եք։ Այսինքն հին Հունաստանի այդ լեգենդները, որ մենք կարդում ենք պատմության մեջ կամ քրկերից, հենց այդպիսին էին, հասկանում եք։ Հերիք էր, որ մարդիկ քյուղացին, գինը, թասադուն, ուսուցիչը, դպրոցականը իմանար Լեոնիդ այս ինչ վայրում է գտնվում, ինք իրեն ապահով էր զգում։ 1993 թվականի սկզբին ազատագրական բանակը Հովսեփ Հովսեփյանի գլխավորությամբ մասնակցեց պատմական քարվաճարի ազատագրմանը, իրականացնելով Ազգալդյանի նվիրական երազանքը։ Անցել են տարիներ, պատերազմը վերջացել է, բայց պատերազմն իր անամոք կսկիցն է թողել մեր մայրերի սրտերում։ Թախծոտ աչքերով այս մայրը ևս անտրտունջ ու արժանապատվորեն կրում է իր անհուն վիշտը, ապակու ետևից խոնար հայացքը մեզ է հարել նրա միակ որդին՝ Դավիթ Սարապյանը, նշանավոր դևը։ Իսկ որդու լուսանկարի կողքին սրբությամբ պահպանում է նաև Լեոնիդ Ազգալդյանի լուսանկարը։ Ազգալդյանի մասին խոսելիս մայրը վերափոխվում է, խամրած աչքերը փայլում են, ծերացող դեմքը լույս ու հիացմունք է ճառագում։ Լեոնիդ был исключительной личностью. Это бывает, знаете, один раз. Լեոնիդը բացառիկ անձնավորություն էր։ Գիտեք, կյանքում երկար տարիների ընթացքում դա միայն մեկ անգամ է լինում։ Իսկ տղաս Դավիթը միանգամից ընկալեց ու ճանաչեց Լեոնիդ մարդուն և ապավինելով նրան դպրոցական նստարանից հասավ մինչև պատերազմ։ Հազվագյուտ բան է, գիտեք, փոքրիկ տղան ընկերանալով Լեոնիդի հետ, որն աշխատում էր ինձ մոտ, հետագայում նրա հետ հայտնվեց ռազմաճակատում։ Այն ամենում, ինչն առնչվում էր հայեցիության հետ, Լյոնյան կատարելապես անթերի էր։ Նա հրաշալի գիտակցում էր իր ժողովրդի թե արժեքը և թե պատասխանատվությունը։ Այն Լյոնյայի մոտ միշտ էլ եղել է։ Լյոնյան ասես իմ որդին լիներ։ Նրա վերաբերմունքը Դավիթին, մեր անձնական փոխհարաբերությունները, այդ ամենը միանգամայն, ինչպես ասեմ, դժվար է արտահայտել։ Դա մնում է սրտի հոգու խորքում։ Трудно описать. Это остаётся только в сердце, в душе. Այո, Լեոնիդ Ազգալդյանը ֆիզիկականի և հոգևորի կատարյալ, անզուգական միասնություն էր։ Նրա անունն անգամ ներդաշնակում էր նրա ֆիզիկական և հոգևոր կեցվածքին։ Լեոնիդ հունարեն նշանակում է առյուծ։ Առյուծի նման փառահեղ, հպարտ ու տիրական, առյուծի նման օժտված արքայի, առաջնորդի, անվիճելի առաջատարի էությամբ։
նա երբեք չպատկանեց որևէ կուսակցության կամ քաղաքական հոսանքի, քաչ գիտակցելով, որ քաղաքական կառույցները անցողիկ են, հավերժական է սոսկ հայոց հողը։ Մի անգամ մի արտասահմանցի լրագրող, ցանկանալով պարզել Ազգալդյանի կուսակցական պատկանելիությունը, հարցնում է նրան. «Ինչ գույնի եք դուք»։ Լեոնիդը ծնկեց, մի բուր հող վերցրեց ու ասաց. «Ահա այս գույնի, ինչ գույն որ ունի հայոց հողը»։ Լեոնիդ Ազգալդյան, նրա տեսակը երբեք չի լքում այս հողը, քանզի հայրենիքի նվիրյալների հաղթական երթը հավերժ, ինչպես որ հավերժ են հայոց հողն ու հայ ժողովուրդը։ Շպտում պատից, այնպես ջահել, այնպես սիրուն, բայց այդպես ապրել է նա ընդամենը 25-արուն։ Նա իմ հայրն է եղել բարի, ափսոս նրան ես չեմ տեսել, մարս է միայն արդյունքն աչքին, նրա մասին հեքիաթ ասել։ Ընկել է նա որպես հերոս մի քաղաքում արծաթխի, աղ չլիներ պատերազմը, ես էլ հայրիկ կունենայի։ Ազգիչ խամրող հիշողությունը անսպառ աղբյուր է նորանոր նվիրյալների համար, որոնք դեռևս կշարունակեն նրա ընդհատված երթը հայոց ճանապարներով և իրենց ազատագրած տարածքների վրա ծնկի գալով մի բուր հող կվերցնեն ու վճռական կգոչեն իր լուր աշխարհի. Սա Հայաստան է և վերջ։ Սեփական ուժերով ինքնապաշտպանվելու անհատական ժողովուրդները դատապարտված են մահվան, ասում էր Նժդեհը։ Լեոնիդ Ազգալդյանը հիմնեց առաջին կանոնավոր բանակը, թվով 300 մարտիկներից։ Նա հասկանում էր, որ լավ մարտնջելու համար հարկավոր է ժամանակակից զենք։ Լեոնիդ Ազգալդյանը, Ալեքսանդր Թամանյանը և Կարեն Գրիգորյանը նախագծեցին առաջին ինքնաձիգը։ 27 հաղթանակ և ոչ մի պարտություն։ Ազատագրական բանակը Լեոնիդ Ազգալդյանի հրամանատարությամբ անցավ երկար և պայմուն ճանապարհ, որը ձգվում էր Վարդենիսի Սահմանամերձ գյուղերից մինչև Նոյեմբերյան, Երաս, այնտեղից Կորնիձոր, Շահումյան և Մարտակերտ։ Արցախի տարածքի 1/3-ը պահում էր այդ անհաշտ բանակը։ Այդ հաղթանակներն Ազգալդյանի համար այն մեծ լուսավոր ուղին էին, որով հնարավոր կլիներ գնալ դեպի մեր երազանքներ՝ միացյալ Հայաստան։ Երբ երիտասարդ տղաները գալիս էին և ասում, որ եկել են Արցախի համար զոհվելու, ես նրանց չէի ընդունում, մեզ պետք են Արցախի համար կռվողներ և հաղթողներ, ասում էր Լեոնիդը, և հաղթում էին։ Իսկ այժմ խոսքը տրամադրվում է Ազգալդյանի ընկեր Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր Նորայր Գալստյանին։ Շատ հաճել է, որ այսպիսի միջոցառումներ են կազմակերպում և շատ հաճել է, որ ներկաների մեծ մասը երիտասարդներ են։ Ասեմ, որ այս տեսակ միջոցառումները
մեր հերոսներին փառաբանելը ինեն նրանք զոհված թե կենթանի մնացած մեզ է պետք, մեր սերնդին է պետք ավելի շատ, առավել եւս այսօր։ Հիմա Լեոնիդի մասին, իհարկե կինոն շատ լավ է եւ հիմնական տեղեկությունների մասին խոսվեց, բայց ես մի երկու խոսք եմ ուզում ասել նրա երիտասարդության մասին եւ հետագա նրա բանակի կազմակերպման ստեղծման մասին։ Ուրեմն Լեոնիդ Ազգադյանի հերոսական այս էպոպիան, հերոս դառնալը, լեգենդ դառնալը պատահական չի։ Դեռևս աշակերտական տարիներին, ուսանողական տարիներին նա զբաղվել է սպորտով, մի քանի ռեկորդ է սահմանել Հայաստանի Հանրապետության։ Նա եղել է Հայաստանի հավաքականի, ճրագնդակի հավաքականի անդամ, որը համամիութենական մրցումներում գրավել է առաջին տեղը։ Նա բազմաթիվ անգամ առաջին տեղն է գրավել թեթևատլետիկայի մրցումներում, եղել է Հայաստանի չեմպիոն, ռեկորդակիր, 2-3 անգամ նա Հայաստանի ռեկորդներ է խփել, դա նրա ֆիզիկական կեցվածքի մասին։ Ինչ վերաբերում է ուսումնական հարցերին, դուք երևի չեք պատկերացնում, թե 59-60 թվականներին շրջանավարտը ինչպիսի փայլուն գիտելիքներ պետք է ունենար, որ Մոսկվայի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում քննություն բռներ, ընդունվեր, ընդ որում քննություն է հասնել մաթեմատիկայից գրավոր բանավոր եւ ֆիզիկայից, եւ ընդունվել է Մոսկվայի Լոմոնոսովի անվան ֆիզիկայի ֆակուլտետի առաջին կուրս։ Դա արդեն ամեն ինչ խոսում է նրա մասին, դա արդեն վկայություն է նրա տաղանդի, նրա գիտելիքների մակարդակի։ Այնուհետև նա տեղափոխվում է Երևանի պետական համալսարան ընտանեկան հարցերով, ընտանեկան պատճառով, եւ ավարտում է Երևանի համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը։ Այնուհետև նա աշխատել է տարբեր ինստիտուտներում որպես բաժնի վարիչ եւ վերջում աշխատում էր համալսարանի լազերային տեխնիկա գիտահետազոտական ինստիտուտում որպես բաժնի վարիչ։ Ջոկատը, անկախության ջոկատը կազմավորվել է 89-ի վերջին, 90-ի սկզբներին, այնուհետև 90 թվականի աշնանը, երբ ՀՀՇ-ն որոշեց, որ կուսակցությունները չպետք է զինված միավորումներ ունենան, Աշոտ Նավասարդյանը ազգային գերագույն խորհուրդ էր այդ ժամանակ, գերագույն խորհրդի նիստում հայտարարեց, որ իրենք հրաժարվում են եւ այլևս իրենք զինվորական կառույց չունեն։ Եվ այդ պահից սկսած Լեոնիդի Ջոկատի շեֆությունը, Լեոնիդի Ջոկատի սպասարկումը, սպասարկումը ես ինձ նկատի ունեմ եւ սննդի, եւ հագուստի, եւ զինամետերների զենքի, այդ ամբողջ շեֆությունը Երևանի պետական համալսարանը վերցել է իր վրա։ Այնպես որ այդ բանակին, որը հետագայում ձևակերպեց որպես հասարակական բանակ, սպասարկել է Երևանի համալսարանը։ Ինչ վերաբերում է բանակի ընդամենը մարտական պատրաստվածության, այստեղ որոշ խոսքեր ասվեց, բայց մի երկու խոսքով ես ուզում եմ նշել հետևյալ փաստերը։ Նախ զինվորները Լեոնիդի կատարյալ են, նրանք չեն ծխում, չեն խմում, եւ մարտական պատրաստականություն ասելիս պատկերացրեք, 7 կիլոմետր սարը պետք է բարձանան քարե ռուկզակները, այդ ուսապարկերը, քարի շալակած, պատկերացնում եք, 8-10 կիլոգրամ ծանրություն շալակած պետք է օրական 7 կիլոմետր առավոտ եւ երեկոյան բարձանան։ Նա լուրջ մարտական պատրաստականություն էր տալիս զինվորներին։ Այնուհետեւ նրա բանակը երբ կազմավորվեց, տեղափոխվեց Մարտակերտ Վարդենիսից, արդեն բանակը կարգին կազմավորված բանակ էր, բանակի այն ժամանակվայեզն արդեն 100,000 պատրոն էր, նրա բանակը արդեն Մարտակերտում ուներ ուրեմն Ստրելա Դվամուխա, ես հայերեն չթարգմանեմ, դա հատուկ հրթիռային սարկեր են իգնատյուրներ եւ ուղղաթյուրներ խփելու համար։ Նա ուներ արդեն Ստրելա Դվամուխա իր ողջ հրթիռների կոմպլեկտով։ Լեոնիդի
Ջոկատը ասենք խոսում ենք այստեղ հանգիստ մի ուրեմն նյումատի թուրքաթափեցին, հեքիաթներ էին գրում, կինոներ էին ցույց տալիս, կամ քյարկին փոխեցին արծվաբերդի հետ, էլի հեքիաթներ էին գրում, բայց Լեոնիդի եւ Վլադիմիր Բալայանի ղեկավարությամբ այդ բանակը Ադրբեջանի քթի առաջ թուրքաթափել է 23 գյուղ, 23 գյուղ եւ ազատագրել է 4 հայկական գյուղ, ընդանուրը 27, եւ այդ ընթացքում տալով ընդամենը 6 զոհ։ Սա ֆանտաստիկ երևույթ է։ Բայց այդ այստեղ նշեմ, որ Մարտակերտի տարածքը Արցախի 40%-ն է, ոչ թե 1/3-ը, այսինքն ավելի շատ է։ Եվ քանի Լեոնիդը, Վլադիմիր Բալայանը կենտանի են եղել, Մարտակերտի տարած թուրքական մի տանկ չի հատել Մարտակերտի սահմանը։ Դա ուղղակի մեծ լեգենդ է եղել Լեոնիդ Ազգակյանը, Վլադիմիր Բալայանը լեգենդ է, լեգենդներ շատ կան, լեգենդ է Շահեմ Մեղելյանը, լեգենդ է մեր մեծ զորավարը Կամանդոսը, որի հրամանատարությամբ գրավեց Շուշին, եւ մենք պետք է փառաբանենք այդ մեր հերոսներին եւ զոհվածներին եւ կենտանի մնացածներին, եթե մենք ուզում ենք մեր երկիրը պահել։ Այնուհետև Լեոնիդի մասին պետք է ասեմ նաև հետևյալը, որ նա անհուն մեծ էր նրա հայրենասիրությունը։ Խոսում ենք հայրենասիրությունից, բայց հայրենասիրությունը այդ տղաների մոտ էր, ովքեր գնացին ռազմաճակատ, ովքեր զոհասեղանին դնում են իրենց կյանքը։ Եվ այստեղ կան ներկա նաև այդ Թամանյան, Ալեքսանդր Թամանյանի ջոկատի, Ցիկս ջոկատի, Մահապարտների ջոկատներ, Գագիկ Գինոսյանը, հետո Լեոնիդը այդ հրթիռներ ստեղծելու, հրթիռներ պատրաստելու խումբ ստեղծեց, այդ խումբը հետագայում վերածվեց հրթիռների կոնստրուկտորային բյուրոյի, որը փորձարկեց Հայաստանի առաջին հրթիռը, Լեոնիդ Ազգակյանի ջոկատի հիման վրա այստեղ ստեղծվեցին Սպեցնազը Հայաստանի, տարբեր զորամիավորներ, նրա սաները այսօր մի քանի բանակների հրամանատարներ են, այնպես որ Լեոնիդ Ազգակյանի, Վլադիմիր Բալայանի այդ մեծ ուժը, դաստիարակչական ուժը, ոգին մինչև այսօր էլ մնում է իր բարձրության վրա։ Եվ կարծում եմ, այսքանով սահմանապակենք, ես կարծում եմ, որ մենք ամեն րոպե պետք է փառաբանենք ոչ միայն մեր զոհված ազատամարտիկներին, այլև կենդանի մնացածներին, բոլորին։ Իհարկե, զոհվածների շիրմի առաջ պետք է խոնարհվենք, պետք է նրանց անընդհատ հիշենք, մեր սերունդները չպետք է մոռանան, որտեղ մեզ երկար տարիներ, երկար դարերի վեր մեր ազգը կորցրել է հողեր, եւ վերջապես այս հերոսներն են, որ մեզ նվիրեցին, պարգևեցին Հայաստանի այդ կորցրած տարածքները, ազատագրեցին, եւ այսօր մենք չպետք է, այսպես երկչոտենք, չպետք է որևէ պա, այսպես տարակուսենք, մենք չպետք է թույլ տանք, որ այդ ազատագրված տարածքներից մի թիզ անգամ իշխանավորները հանձնեն ուրիշի, ոչ մի դեպքում, մենք պետք է պատրաստ լինենք դրան։ Շնորհակալություն։ Նժդերն ասել է, հաղթանակները տարվում են դեռ կռիվը չսկսած, նախ բարոյապես, նախ հոգիների մեջ, կռիվը միջոց է միայն, շոշափելի արտահայտություն տալու այդ ներքին վստահությանը և ներքին հաղթանակին։ Եվ հենց այդ ներքին վստահությունն ու հաղթանակն էին, որ ճառագում էին նրանից, կարծես լուսավորելով շուրջը։ Մի առիթով, երբ հարձակվելու մարտավարության ծրագիր էին մշակում, Ազգադյանն ասաց. Մեր ամենամեծ հարստությունը կամավոր զինվորն է, դրանից ավելի մեծ արժեք այս երկիրը չունի, և նրանց չի կարելի հենց այնպես զոհաբերել, ինչ է թե հողակտոր է ազատագրում։ Բոլոր նախագծերը, հարձակումները, պաշտպանությունները կառուցեք այնպես, որ հնարավորինս զոհ չլինի։ Այստեղ ենք հրավիրում ռազմահայրենասիրական գործում մեծ ավանդ ունեցող պետական համալսարանի վարդանանք ակումբից Քեթ Գունդարչյանին։ Սիրելի հանդիսատես, Լեոնիդի
հերոսությունների մասին շատ բան ասվեց։ Եվ այդ մասին չեմ պատրաստվում խոսելու։ Լոնիկին համալսարանում բոլորս ճանաչում էինք, որպես համեստ ազնիվ գիտաշխատող այդքան։ Նա քայլում էր միջանցքերում և ոչ մեկը չէր մտածում, որ նրա մեջ նստած է հերոսը։ Եվ նման հերոսներն է, որ կարողացան կերտել Արցախյան ազատամարտի հաղթանակը։ Լոնիկի մեծությունը կայանում է նրանում, որ նա առանց ավելորդ խոսքերի, առանց պատճուճված արտահայտությունների կարողանում էր կազմակերպել, ստեղծել այդ ամուր բռունցքը, զարմանալի մարտերնա։ Եվ ինչպես վերը նշվեց, Երևանի պետական համալսարան առաջատ մարտիկն էր այդ զորքը զինելու, սնունդով և այլն ապահովելու, ասենք, որ մինչև այսօր էլ համալսարանը այդ երևի կարելի հանգիստ ասել, որ առաջամարտիկի դերում է։ Այսօր Երևանի պետական համալսարանում գործում է Վարդանանք ռազմահայրենասիրական ակումբը, որը աշխատանք է տանում ուսանողների մեջ ծանոթացնելու և դաստիարակելու հայրենասիրական մղումներ այնպիսիք, որ տվեցին համալսարանի զոհված ազատամարտիկները և նրանց մեջ նաև Լիոնիդ Ազգալդյան։ Եվ պատահական չէ, որ համալսարանի ռեկտորատը, ռեկտորի ղեկավարությամբ Արամ Սիմոնյանի ստեղծել է 19 լսարաններ նվիրված զոհված ազատամարտիկների հիշատակին և դեռ շարունակում է մինչև ավարտին հասցվի զոհված ազատամարտիկ համալսարանականների նվիրված այդ լսարանները։ Ինչու՞ է կայանում դրանց իմաստը։ Դա շատ խոր իմաստ մի բան է, որ այդ լսարաններում ուսանողները տեսնում են, որ ինչպես են նրանք կռվել զոհել իրենց կյանքը, երիտասարդ մատղաշ կյանքը, կարողացել են մի պատար հող ազատագրել։ Այսօր այդ նույն համալսարանականները գնում են զորամասեր այն դպրոցները, որտեղ սովորել են այդ զոհված ազատամարտիկները, և անց են կացնում, դասը վարում են համալսարանականները, միջոցառումները, և ծանոթացնում են աշակերտներին, դպրոցահասակ աշակերտներին, որպեսզի կարողանան նրանց մեջ ոչ միայն հայրենասիրություն դաստիարակել, այլ նաև կապել Երևանի պետական համալսարանի հետ։ Այսօր մեր բանակը իհարկե համեմատելի եզրեր չունի այդ տարիների բանակի կառույցների հետ։ Այսօր մենք արդեն շատ դժվարություններ հաղթահարել ենք, թեկուզ չենք կարող ասել, թե հասել ենք կատարելության, բայց դրան պիտի հասնենք։ Ահա վկան այսօր, որ Մոնթե Մերքոնյանի անվան ռազմական վարժարանի 10-20 այստեղ են գտնվում, որոնց մեջ ձևավորվում է զինվորը, որոնց մեջ դաստիարակվում է հայրենասերը, և մենք վստահ ենք, որ Լեոնիդ Ազգալդյանի և մյուս հերոսների պես հերոսների ճանապարհը շարունակելու են նրանք։ Փառք ու պատիվ մեր հերոսների, փառք ու պատիվ Լեոնիդ Ազգալդյանի հիշատակին։ Ազատագրական բանակը գոյամարտի ընթացքում տվեց 7 զոհ, 7-րդը ինքն էր Լեոնիդը։ Զոհվելուց 12 օր առաջ Վլադիմիր Բալայանն ընկավ, զինակիցներն ասում են, որ այդ ժամանակ առաջին անգամ Լեոնիդի աչքերում արցունքներ տեսան, ասաց, որ պետք է գնա, միանա Վլադիմիրին, զգում էր։ Ես տարապում եմ ամենքի ցավով, ես մոռանում եմ իմ ցավերն անգամ, ես մահանում եմ ամեն մի մահով և հեռանում եմ այս կյանքից մաս-մաս։ Այս տողերը Լեոնիդին նվիրեց ազատագրական բանակի մի մարդիկ, մարդիկ, ով որդեգրեց նրա գաղափարները, մարդիկ, ով պատերազմից հետո մինչ այսօր հավատարի մնաց իր հրամանատարի ուղտին, Կարին ազգային երգի բարի համույթի ղեկավար Գագիկ Գինուսյան։ Նժդեն ասում էր վայ այն ժողովրդին, որի համար պատմությունը մի գերեզման է անխոս։ Ցավոք սրտի մենք շատ հաճախ նաև այն կառույցները, որոնք պետք է պատասխանատու լինեն այս ամենը իլյուր աշխարհի և իսպյուրս համայն հայության,
Այս կերպարները ավելի լուսերեն, ավելի ոգեղեն կերպարներ դարձնելու, այն կայտ կարուսները հաճախ անգորության է մատնված։ Ցավոք սրտի շատ հաճախ, եթե չլինեն նման երիտասարդները, որոնց ուղղակի պետք է մեծ արանքի խոսք ասել նման միջոցառումներ կազմակերպելու համար, Գյոնիդի նման կերպարները վաղուց սկսել են վերածվել պատմության, բայց եթե այդպես լինի, մենք վաղվա օր չենք ունենալու, իսկ պատերազմը սարերի հետևում չի։ Ես ոչ թե վախեցնելու համար եմ ասում, այլ ուղղակի ուսումնասիրեք Հայոց պատմությունը և կհասկանաք, որ չկա անգամ կես դար, երբ Հայաստանը պատերազմից զուրկ է եղել։ Անգամ երբ որ սովետական էր Հայաստանը, անգամ երբ որ անկախություն չուներ, բայց միևնույնն է Հայոց օղի վրա մարտեր էին և Հայոց օղի վրա հայանահատակվում էր։ Երբեմն օտար բանակում, երբեմն օտարի համար մարտեր չելով, բայց միևնույնն է։ Իսկ մենք արդեն 20 տարին անցանք պատերազմից հետո և ինձ թվում է այսպիսի քաղաքականությամբ, այսպիսի դիվանագիտությամբ և այսպիսի ոգեղեն դաստիարակությամբ, չակերտավոր ոգեղեն, մենք երկար չենք խուսափել պատերազմից։ Իսկ որպեսզի պատրաստ լինենք, այստեղ էկրանին հնչեց իմ անմիջական հրամանատարի Ալեքսանդր Թամայանի խոսքը, որ շնորհիվ Լեոնիդի մենք պատրաստ եղանք ադրբեջանցու դեմ կանգնելու, որովհետև ինքը չէր ճամարտակում ամբիոններում և չէր կորում Լենին պարտիա Գորբաչով, այլ ասեց, որ սա պատերազմ է դառնալու։ Եվ Աստված գիտի, ինչ կլիներ այդ պատերազմը, եթե Լեոնիդի և Լեոնիդի ընկերների այդ ջանքը չլիներ, ի սկզբանե նոր զենքեր ստեղծելու և հային ուղղակի ոգեպես պատրաստելու այդ պատերազմին։ Հետագայում նաև Թամանյանի հրամանատարությամբ արդեն Լեոնիդի նահատակությունից հետո մենք 4 հոգով նաև գաղտնի զենք էինք փորձակում։ Ես ինչի համար եմ սա ասում, որովհետև չկա շարունակությունը ոչ Լեոնիդի ստեղծած զենքի, ոչ այդ X կոչվող ճոկատի փորձակող զենքի։ Եվ ցավոք սրտի մենք չհասկացանք, որ նույնիսկ եթե այդ զենքերը թերություններ ունեին, ապա ռազմական գիտությունը Հայաստանում անպայման զարգացնելը պետք, որովհետև ցանկացած պահի պատերազմի ժամանակ մեզ սպասարկող, մատակարարող երկիրը իր քաղաքականությունից ելնելով կարող է դադարեցնել մեր մատակարարումը։ Եվ պետք է նորից Լեոնիդներ երկնենք, որպեսզի նոր զենքեր ստեղծի, երբ որ դա կարելի ուղղակի պետական քաղաքականություն դարձնել։ Ես կուզենայի, որ այստեղ հավաքված երիտասարդությունը, հատկապես Մոնտեմելքոնյանի ուսանողները, կուրսանտները հասկանան, որ միայն այս կերպարներ իրենց ոգու մեջ, իրենց սրտի մեջ, միայն այսպես կարելի է զորավար դառնալ։ Լեոնիդի ու Մոնթեի կերպարը ինձ համար բացառիկ են միայն ու միայն նրա համար, որովհետև նրանք անխոցելի են բազմաշերտ և բազմատեսակ։ Ունեինք զորավարներ, որոնք ընդամենը ոգի ունեին և իրենց ճակատամարտից հետո անցան պատմության գիրկը։ Ունեինք մարդիկ, որոնք միտք ունեին, գաղափար, բայց այդքան ոգի չունեին մարտնչելու։ Ես մի հոդվածի մեջ գրեցի Լեոնիդի Մագնիսը բազմաբևեր էր։ Նա դեպի իրեն էր ձգում նույնիսկ փողոցային խուլիգանին, որը նրա մեջ տեսնում էր իսկական առաքյալի և ձևափոխվում և դառնում էր հայոց զինվոր։ Նա դեպի իրեն էր ձգում մտավորականին, ոգեղեն զինվորին, չգիտեմ, տարբեր գիտնականի, զինվորի, վարորդի, տարբեր մարդկանց, և ոչ մեկը նրանից հիասթափակ չհեռացավ, և ոչ մեկ ճոկատից չհեռացավ։ Սա իրոք առաքյալի կերպար էր, իմաստասեր գլուխ, ադամանտ ճակատ, փայլուն միտք, ահա Լեոնիդ Ազգանձյանը, և իրոք նա ֆիզիկապես ահռելի մի մարդ էր, ոգեպես ավելի քան ուժեղ, ուժեղ կամք, ուժեղ միտք, բայց ամենակարևոր բանը, դա բարոյական հանճարն էր, որը ցավոք սրտի այսօր շատ-շատ պակասում է մեր երկրում։ Ես կուզենայի, որ այս երիտասարդների մեջ այդ ցգտումը լինի, այդ տեսլականը, որ իրենք վաղը լինելու են Լեոնիդից առավել։ Գարեգին Նժդեհն ասում էր, ով չի գերազանցում իր նախորդներին, նա անարգում է նրանց հիշատակը։
դուք միայն Լեոնիդին հաղթահարելով, Լեոնիդից ավելի զորեղ կերպար դառնալով միայն կարող եք մեծարել իրեն։ Մենք պարտավոր ենք հաջորդ սերունդ ունենալ ավելի զորեղ, եթե մենք ուզում ենք դիմակայենք բոլոր տեսակի արհավիրքներին, մշակութային ինտերվենցիային, ռազմական դիվերսիաներին, մտավորական լոբինգին, չգիտեմ, տարբեր վայրահաճումներին և մեր ներսի թուրքին դիմակայելու համար, մենք պարտավոր ենք լինել ավելին։ Եվ յուրաքանչյուրը մեզանից իր օրը թող արժևորի գրանցելով, որ ինքը այսօր ավելին է, քան երեք էր։ Ինքը այսօր մի քիչ ավելի մոտ է Լեոնիդին, մի քիչ ավելի մոտ Մոնթեին, մի քիչ ավելի նժդեհական, մի քիչ ավելի հայ, իսկ հայի շատը չի լինում, ամեն օր կարելի ավելի կատարյալ հայ դառնալ, և դրան վերջ չկա։ Փառք բոլոր ընկած տղաներին և այն իշխանիկներին, որոնք աթոռով դառնում են իշխանավոր, ես ուզում եմ նորից ու նորից կրկնել. Այս երկիրը Լեոնիդ Ազգալդյանի, Մոնթե Մելքոնյանի և բոլոր Եռաբլուրում պարկած բոլոր տղաներինն է։ Եվ ոչ ոք իրավունք չունի սա սակարկման դնելու։ Եվ ինչպես Լեոնիդը ասում էր, սակարկման իրավունք ոչ ոք չունի, սկսած երկրի նախագահից մինչև վերջի հավաքարարը։ Սա Հայաստանը և վերջ, ոչ մի թիսող սակարկման ենթակա չէ։ Սա հայրենիք է, հայրենիքը չեն սակարկում։ Եվ արյունով վաստակված հայրենիքը, արյունով ազատագրված հաղթանակները, ազատագրված հողը թանակով չեն հանձնում, ով թանակի մարդ է, թող հեռանում։ Գարեգին Նժդեհն ասում էր, ապագան պետք է ծնի մի նոր ղեկավար, ով արյան և հերոսության մարդ է, պետք է գա նոր հայը տիտանական ցավից հայի, ծնվի այն նոր հայը, որը կլինի ավելին անգամ քան Նժդեհներ։ Սա օրվա հրամայականն է և սա հայի լինելության բանաձևն է։ Երբեք չդիմեց բռնի պատժի միջոցների, վախը չէր, որ զինվորների ստիպում էր ենթարկվելու կատարել նրա հրամանները, բոլորովին։ Զինվորները նրան պաշտում էին, պատկառանք էին զգում, ամաչում էին։ Պատմում են, որ եթե Լեոնիդը զինվորին դիրքերում տեսել է քնած, արթնացրել և հրամայել է գնալ քնելու, վերջինիս փոխարեն անձամբ դիրքում հերթապահելով։ Հաջորդ անգամ զինվորն արդեն ամեն ինչ անում էր, որ նման իրավիճակ չստեղծվի։ Լեոնիդն իր սեփական օրինակով էր դաստիարակում զինվորներին, էլ ինչ պատժի մասին կարող էր խոսք լինել։ Իսկ մարտի դաշտում զինվորների հենարաններ, թե ուտիկում տվողներ, հրամանատարը։ Երբ զինվորը վստահում ու հավատում է հրամանատարին, էլ ինչ վախնակ ունենա։ Նժդեհն ասել է, կռվա դաշտում եղիր անխնա, բայց ոչ վայրակ։ Իրավան մեծ զորավար էր։ Անգամ պատերազմի դաշտում, ուր մահն ու ավերն են տիրում, սեր կա։ Այո, կա, հաղթանակներն այդ սիրո մեջ են։ Երբ սերն է քեզ առաջնորդում, այլ ոչ թե ոչնչացնելու մոլուցքը, քո գործն արդար է։ Սխալ են ասում, երբ ասում են, հողն արյունով են պահում, հողը սիրելով են պահում, ասում էր Լեոնիդը։ Չկա ավելի մեծ չարիք, ավելի մեծ աղետ ժողովրդի համար, մասնավորապես մեզ նման փոքր ժողովրդի համար, կամ գույք ու սանկցավորությունը, ասում էր Նժդեհը։ Մի արտասահմանցի լրագրող հարցրեց Լեոնիդին, թե ինչ գույն ունեք, նկատի ունենալով, թե որ կուսակցության է պատկանում։ Հրամանատարը ծանկի եկավ, մի բուր հող վերցրեց և պատասխանեց, ահա իմ գույնը։ Նժդեհն ասում էր, չկան և կուսակցական նահատակներ ու հերոսական ու հերոսներ, կան ու կմնան ազգային մարտիրոսակրությունը և հերոսականը։
Մի հավատացեք, եթե կան ու ձեզ ասեն, որ զոհվել են, ես Իստանբուլի պատրիկների տակ եմ ընկնելու, ասում էր Ազգալյանը. Նա զոհվեց Մարտակերտի շրջանի Տոնաշեն գյուղի մոտ, թշնամու դավադիր կրակոցից. Ազգալյանը կերտեց իր հերոսականը, թեև կոշմարը չէր, որ ձգտում էր. Հավատացած ենք, հայր մայրերը դեռ շատ նեոնիկներ պիտց են, քանզի ազգերի ճակատագրերը պետք է փնտրել մայրերի ափի մեջ. Այժմ այստեղ ենք հրավիրում մեր ազգի ևս մեկ առուզավակներից մեկի, եղբորը, Գագիկ Ստեփանյանի, հեթանոս Գագոյի եղբորը, Բագրատ Ստեփանյանին, նժդեհապաշտ, համեցեք. Այեր, ինձ մեծ պատիվ է երկրորդ անգամ այս լսարանից ելույթ ունենալու հնարավորություն տալու։ Ուղղակի խոսելով Լիոնիդի մասին, ես մի բան կարող եմ ասել, եթե ես իրան անձամբ չեմ ճանաչել, կարող եմ ունեցել միայն մոտիկից տեսնել, փոքր ժամանակ ֆուտբոլիստներս ուրախանում են, երեխաները ունեցած ֆուտբոլիստ դեպքից տեսնեին ուրախանում, այդտեղ հիմա ինքը ես գացում եմ, գոնե Լիոնիդի մոտիկից տեսել եմ, գոնե երկու մետր հեռավորության մոտ, սակայն դա չի ասում։ Ինձ ամենաշատը Լիոնիդի մոտ արդեն ասում է, բոլոր կերպը արդեն կենսագրականը բոլորս հայտնի է, բայց Լիոնիդի մեջ այդ մի նախադասությունը, երբ որ ասում է, սա Հայաստանը է վերջ, ուրեմն դրանից հետո ես այդ սահմանում չեմ գտնում, որ կարելի ասել այդ մարդու նկարել, դրա մեջ ամեն ինչ կա, և ռազմական, և փիլիսոփայություն, և բարյական հանճար, այսինքն այս մարդու այն առաքինությունները միանգամից վերհանվում է, և արդեն ավելորդ է դարում երկրորդական նրա մասին ասեմ խոսելու։ Լիոնիդին, ուրեմն, Ազգալյանին երբ որ տեսա, դա եղել է 90 թվականի ապրիլի 24-ին, շատ լավ հիշում եմ, չէ, Գագիկի հետ հեթանոս Գագուլիչյան հանրապետական հուսակցություն, իրա հանրապետության բանակը ուզում է դեպք է պատահել գործում, խուստովում փոքր եղբայրս Արայիկին դրամատրել են զենքեր Ռուսնից գրավել են, փախել են խուստով, մի խոսքով լրաբերով հաղորդեցին, ես իմ ասա, որ Արայիկին վրա կրակ են բացել ռուսները, միանգամից դի չէ, հենց ես ու Գագուլիչյան ընդեղ Լեոնիդն ու Աշոտ Նավասարդյանը կանգնած էին, ես մոտիկաս Աշոտ Նավասարդյանը, Գագու մոտիկասավ Լեոնիդին, ընդեղ ինչ խոսացին, ինչ խոսացին, ինչ գիտեմ, Աշոտ Նավասարդյանը ոչ թե իրանք են հարցակվել, այլ մեր տղաները, բայց ես Լեոնիդի մոտ, տեսեք ես չեմ խոսացել, բայց նրա աշկերը են խորաթափանց աշկերը, այն խելացի մարդու, այն գրական, այդ որ ասում են ռազմական գործիչ, ես գործիչին այդպիսին եմ պատկերացնում, ոչ թե ասենք միայն ռազմական ավտոմատով կամ բան, այլ նա ցույց է տալի իր կերպարով, որ նա հենց իր աշկերին նայելով երևում է մարդը, որ ոչ միայն հերոսակրված աշտում, մարդադաշտում, այլ ինքը հերոսը նաև կյանքում, սա ամենակարևոր դրվագներից մեկն է, ես համարում Լիոնիդ Ազգալյանը, որ ինքը կյանքում հերոս է, ոնց դուք նկարագրեցիք, թե ցավում եմ, որ ես չեմ ճանաչել, բայց հիմա Պավլովն ես շատ եմ զրուցել Ասպան մեջ, Դեվի Մորը շատ լավ է նկարագրում էլ իրեն, ես տենց եմ պատկերացնում ես, հիմա ամենակարևորը սիրելի երիտասարդներ, ես շատ ուզենայում, որ այդ նմանատիպ միջոցառումները, որ չդանար ինչ-որ վայրկենական թիթեղի կյանքի նման բան, ոչ թե պարտադիր չի միջոցառումները շատ անել, այսինքն դարձնենք այս միջոցառումները կեսա, ոչ թե միջոցառում, այլ ապրելաձևը, կեսաձև այս տղաների բացի դուրքի, և սա Հայաստանն է ես պետ։ Գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին և ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Նման հանդիպումները կրում են մի նպատակ, ճանաչել մեր ազգի մեծերին, գտնել նրանց թեև մի փոքր մասնիկը մեր մեջ, բայց այդ ամենը քիչ է, մենք պիտի դառնանք նրանց գործի շարունակողները, ու եթե մի օր մենք էլ չհասնենք Իստանբուլի պատերին, ապա դա կանեն մեր որդիները։ Եղին ինքնաճանաչ, երիտասարդ բարեկամ, ասում էր Նժդեհը, հավատա թաքուն ուժերիդ, կանչիկ քո ներքին մարդում, որն ավելի աստված է, և որպեսի աշխարը չկարողանա սահման դնել քո հոգու ավյունի, թափին, թռիշքին։ Ինքնաճանաչությամբ ապրող մարդը դառնում է ներքնապես խաղաղ, ինքնավստահ և աներկյուղ, նրա կյանքի նավը, որ առաջ խաղալիք էր գոյության ալիքների ձեռքին, ստանում է հաստատ և անշեղ ընթացք։ Ժողովուրդ, անհատ, պետություն, իրենց իրավունք է տրվում ապրելու և ապրում են, երբ պատրաստ են ամեն վարկյան ապացուցել,
թե գիտեն մահվան պաշտպանելու իրենց գոյության իրավունքը, այլապես իրենք որպես ավելորդ տեղ գրավող իրեր հարկադրվում են ազատելու իրենց տեղն արևի տակ։ Ծանիր սկես, կուզեի, որ իմաստասիրական այս հրամայականը քանդակված լիներ մեր դպրոցական շենքերի ճակատներին, ապա և մեր աշակերտության ուղեղի մեջ։ Ասելիս շրթունքը շճակվում է, Հայաստան ասելիս դևերը սպացվում է, չգիտեմ, ինչու է այդպես, Հայաստան ասելիս աչկերը սպացվում է, Հայաստան ասելիս դևերը սպացվում է, չգիտեմ, ինչու է այդպես, Հայաստան ասելիս աշխարը իմ տունն է, Հայաստան ասելիս այդ մահը ուշումն է, կմնամ կլինեմ այսպես։ Հայրը հայր, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Նարեկացի արվեստի կենտրոնի դահլիճը տրամադրելու համար, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր օգնեցին ճանաչել ցեղամարդուն, Լեոնիդ Ազգազյանին։ Միջոցառումը ավարտվեց ևս մեկ հանդիպում նվիրված հերոսի կյանքին, մենք ճանաչեցինք հերոսներին այս միջոցառումների միջոցով, բայց սա չէ վերջը, մենք անդադար պետք է շարունակենք և միայն ոչ միջոցառումների միջոցով, մենք պետք է շարունակենք նաև այդպես ապրել, ուղղակի ճանաչենք նրանց մեջ գտնենք մեզ, լինենք ինքնաճանաչ, միայն դա գտան մեզ դեպի հաղթանակ, ի վերջո սա Հայաստան է և վերջ։ Ուրեմն Հայոնի պահանջատ իրական համախմբումը, որ երիտասարդական նախաձեռնություն է, ուրեմն նախաձեռնությամբ է հանդես եկել երկու հայազգի առուսների հետ մահում ներկայացնել ազգային հերոսի կոչման, Ստեփանյան Գագիկին, Հեթանոս Գագոնը և Լեոնիդ Ազգարդյանին, ծորագրահավաք է կազմակերպել, որին միացել են մի շարք հասարակական կազմակերպություններ և ուսանողական խորհուրդներ, մուտքի մոտ դրված են բնանքները, եթե համամիտ եք այդ նախաձեռնությանը, խնդրեի միանաք ստորագրության, շնորհակալություն։ Սերմացաններ տվինք համայն աշխարին, Սևդաժան բախտը բադեց մեր հայոց երգրին, Սերմացաններ տվինք համայն աշխարին, Հախիմ չեկնախ ժողովուր, ինչքան լավոն ես դու, Հայրենի կդնակելով գործամում ես դու, Ախին չկնախ ժողովուր, ինչքան լավն ես դու, Հայրենի կդնակելով գործամում ես դու։ Մորուստի մատնեցին մեր հայրենիքը, կան դու կարապարին մեր շենյերը գիրը, Կորուստի մատնեցին մեր հայրենիքը, Ախիմ չկնալ ժողովուր, ինչքան լավն ես դու, Հայրենիքը դնակելով գործամում ես դու, Ախիմ չկնապ ժողովուր, ինչքան լավն ես դու,
հայրենի քդնակելով կործանում ես դու։ Կոչվում է մայր Հայաստանը, մեր հայ օջախների հույս ու հավատը, ախ իմ չքնած ժողովուրդ երբիդ միանաց, ծովից ծով Հայաստանին նորից ներդառնաց, ախ իմ չքնած ժողովուրդ երբիդ միանաց, ծովից ծով Հայաստանին նորից ներդառնաց, ախ իմ չքնած ժողովուրդ ինչքան լավն ես դու, հայրենի քդնակելով կործանում ես դու, ախ իմ չքնած ժողովուրդ ինչքան լավն ես դու, հայրենի քդնակելով կործանում ես դու, ախ իմ չքնած ժողովուրդ ինչքան լավն ես դու, հայրենիքի կարոտով տարապում ես դու, ախ իմ չքնած ժողովուրդ ինչքան լավն ես դու։